Ողջույն, սիրելի գործընկերուհիներ։ Ես ստացել եմ իմ հերթական եւ շատ սպասված պատվերը, որով ցանկացա կիսվել ձեզ հետ։ Կանացի կրասովկաներ ձեռք բերված իմ օնլայն խանութից։ Շատ հարմար են իրենք, շատ հետաքրքիր գունային եւ նուրբ երանգների մեջ են, որակապես եւ հարմարավետությամբ պարզապես հիացած եմ։ Եվ ինչպես նաև իր դիզայնով շատ հետաքրքիր ոճ ունի։ Տեսեք, ասեմ, որ այս շոգ եղանակին ձեր ոտքերը այս տեքստուրայի շնորհիվ, ծակոտկեն տեքստուրայի շնորհիվ հով կպահեն, զով կպահեն, ասեմ, որ արտադրված են Ճապոնիայում, և հիմա արտիկուլը ասեմ, որպեսզի կարողանաք ձեռք բերել 885-400 արտիկուլով։ Տեսենք, իրանք արտադրված են Ճապոնիայում։ Հիանալի կրասովկաներ կանացի, միանշանակ խորհուրդ եմ տալիս. Ձեռք բերեք և վայելեք հարմարավետությունն ու որակը։ Ձեզ հետ էր, սիրով, Ֆայինան։